Սեպտեմբերին մոտ կորի գյուղախմբի բնակիչները խոթունձն ավարտեցին ու միջպետական ճանապարհ փակեցին։ Իրենց 27 կիլոմետր ճանապարհն ասֆալտապատ տեսնելու հույսով։ Ճանապարհը բացելու մարզային իշխանության ներկայացուցիչների հորդորները լսեցին ու որոշեցին կսպասեն, բայց միայն 1 ամիս։ Հաջորդ ամսվա այս նույն օրը այս նույն ակցիան իրականացվի, եթե հանկարծ նոր ժողովուրդը խաբվեց։ Էլի խաբվեց, 1 ամիս անց էլ ճանապարհ չփակեց։ Ճանապարհ փակելու իմաստ էլ չկար, ասում են գյուղերում։ Արդեն պարզ էր, որ գոնե այս տարի ճանապարհին տեխնիկա չեն տեսնի։ Արդեն երկրորդ տարին իշխանությունները վստահեցնում են, գումարը հատկացված է ճանապարհի նորոգումը շուտով մեկնարկելու է։ Խոստանալը խոստանում են, բայց հավատացող արդեն չկա։ Էլ հույս չկա։ Ապրանքա շատացնում ենք, որ տրանսպորտը կայնանք բայց։ Ուրիշ բան չեմ ասում։ Դժգոհ բնակիչներին մարզպետն ասաց, որ շինաշխատանքների մրցույթը Շահազ Լեոպոլդ և ընկերներ ընկերությունը ծախողել է աշխատանքները և կնքված պայմանագիրը խզվել է, կառավարությունը ստիպված է եղել նոր մրցույթ հայտարարել։ Մեծ հույսեր ունենք, ճիշտ ասած, մեծ հավատ կարելի ասել, սպասում ենք, որ այս կառավարությունը մեզ չի խափի, էլի, բայց դեռ էլի ենք հավատում, էլի հույսներս չենք կորցնում, սրանով ասնվում ես ամայացած աշխարհից կտրված գյուղերը, չի կարելի էլ էտաստիճանի անմարդկային, ես մի քանի գյուղի նկատմամբ, անձամբ մեր տղեն Վանաձորում է ապրում, ամեն շաբաթվա երեք օրը գյուղում է, ու մեր ամբողջ եկամուտը կարելի ասել գնում այդ մեքենայի վերանորոգման վրա։ Հիմա թազա տենդերը հարել են, ինչ որ շահում նեղելա, տեսնենք հաջորդ տարի ինչ կանեն։ Արդեն երրորդ տարին է ավարտվում ու ճանապարհի շինարարությունն այդպես էլ չի մեկնարկում։ Էլ ինչպես հավատանք, ասում են գյուղացիները։ Կյանքում չեմ հավատում, ինչև չլինի չեմ հավատում։ Թումանյանի համայնքապետարանից էլ պարբերաբար նամագրություններ են ուղարկում տարածքային կառավարման նախարարություն ու ճանապարհային դեպարտամենտ։ Տեղեկացել են, մրցույթը կայացել է, հաղթող ճանաչվել են երկու կազմակերպություններ։ Երկու լոտով մրցույթները շահողիներ եղել են, 170 մայրուղի ճանապարհը մի լոտով է շահել ինչ-որ X կազմակերպություն, իսկ գյուղեր բարձրացող առանձին լոտով տարբեր կազմակերպություններ են, մենք կապի ենք դուրս եկել համապատասխան մարմինների հետ և մեզ տեղեկացրել են, որ առայժմ թղթաբանության փուլն է ընթանում, որը բավականին ծավալուն փուլ է։ Թումանյանի համայնքապետի օգնականը հավելում է, ձմեռը լորիում մեղմ է և ցանկության դեպքում շինարարը կարող է առաջիկայում սկսել հողային աշխատանքները, սակայն սա միայն ցանկություն է։ Մերի Կոլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրեր, Անկյուն, Գումարած 3 հեռուստաընկերություն։